Բարի երեկո սիրելի հայրենակիցներ, որոշեցի այս ֆուտբոլային խայտառակությանը կարճ անդրադառնամ եւ իրապես մի պատմություն ունեմ պատմելու, նաեւ ասելիք ունեմ ասելու, դրա հետ կապված ուզում եմ դրա վերաբերյալ կարճ խոսք ասել։ Չեմ զգուշացել, չեմ գրել, որ ես ինչ ժամին ու եթեր եմ անում, էական չի, խնդրեմ տարածել բոլոր ֆուտբոլասերները թող դիտեն։ Մարդիկ ովքեր ուզում են, որ մենք հաղթանակներ ունենանք, որտեղ մեր ազգին իրապես հաղթանակներ է պետք, կապ չունի թե որ դաշտում, մեր ազգին օդ ու ջրի պես հաղթանակներ է պետք։ Մինչև բուն թեմային անցնելը, նաև խնդրեմ ասեք ձայնը տեղում է թե չէ, չխոսենք հետո պարզվի, որ ինչ որ խնդիր կա տեխնիկական։ Եվ ես սկսեմ խոսելը, բայց շատ կարճ եմ խոսելու։ Ի սկզբանե ասեմ, ես ուղղակի հայրենասեր մարդ եմ, ֆուտբոլի մասնագետ չեմ, ուղղակի մարդ եմ, որ ուզում է, որ իր ազգային հավաքականը, չեմ ասում, եսի մինչեր, բայց գոնե խայտառակ պարտություններ չունենա, ասենք, գոնե խայտառակ չլինենք, լավ, ասենք տենց ինչ-որ։ Բայց բնականաբար նաև հասկանում եմ, որ կան հնարավորություններ, էլի, որ ոչ թե գոնե խայտառակ չլինենք, այլ մեր թիմը գոնե մեր հարևան, մեր եղբայրական Վրաստանի թիմի հետ կարողանա քայլել։ Ինչ եմ ուզում ասել, սիրելի հայրենակիցներ, մի քանի օր առաջ Երևանում տեղի ունեցավ Հայաստան-Վրաստան թիմերի հանդիպումը, իրապես եղբայրական մթնոլորտ է եղել։ Ամբողջ տրիբունաներում իրապես շատ լավ է անցել, ամեն ինչ նորմալ, մեծ քանակի մեր հարևան երկրից Վրաստանից եկել են եւ Երևանում ժամանակ անցկացրել բոլոր սրճարաններում, չգիտեմ, կաֆեներում, բանի հետ կասկադում, ես բոլոր տեղում տեսել եմ, շատ ուրախ եմ դրա համար։ Եվ եղավ 3-0 հաղթանակ։ Դե եղավ 3-0 հաղթանակ, 3-0 հաղթանակ, շատ լավ հասկացանք։ Վրաստանի վարչապետը Հայաստանում է, Հայաստանի վարչապետը բնականաբար պետք է լիներ նույն տեղում, երկուսով հետևում էին խաղին, շատ նորմալ է ամեն ինչ, եւ մենք 3-0 պարտվել ենք։ Պարտությունը 3-0 նորմալ չի, կարծում եմ խայտառակություն էր, բայց անցնենք առաջ։ Եվ տեղում մենք տեսնում ենք, որ հաղթանակից հետո Հայաստանի Հանրապետության վարչապետը շնորհավորում է Վրաստանի Հանրապետության վարչապետին, իդեպ ասեմ, ոչ միայն Հայաստանի վարչապետին եմ անձամբ ճանաչում, այլ նաև Վրաստանի վարչապետին եմ անձամբ ճանաչում, որտեղ միասին աշխատել ենք Եվրոպայի խորհրդի խորհրդանական վերաժողովում։ Շատ լավ նորմալ ազնվորություն է, շնորհավորում է մեր վարչապետը Վրաստանի վարչապետին։ Հետո առավոտյան արթնանում եմ ու տեսնում եմ ինչ, որ մեր վարչապետը բացի իր գործընկերոջը շնորհավորել է, մի հատ էլ իջել է գնացել մտել այդ Ռազիվալկեն, այսպես ասած, վրացական թիմի, եւ մի հատ էլ ընդեղ է շնորհավորում բոլորին, եւ իրապես սկսեցի մտածել, էլի լավ, քո թիմը պարտվել է, էլի եղբայրական երկիր ենք, դու քո մակարդակում քո գործընկերոջը շնորհավորել ես, հասկացանք։ Այդ Ռազիվալկա ինչի համար ենք գնում, այնտեղ մարդիկ փոխվում են մայկատրուսիկով բանով, ասենք մտնում ենք այնտեղ շնորհավորում ենք, մի հատ էլ այնտեղ։ Ասենք մեր թիմը ոնց է իրանց գալու, ես չի որ բանը իմ հերոսներն են բոլորը, բայց ռեական չի, մեր թիմն է, մեր ազգային թիմն է։ Եվ այսինքն այս աչք ծակեց, էլի, որ ես բան արվում է թե չէ։ Ուրեմն, քանի որ ասեմ ֆուտբոլի մասնագետ չեմ, սկսել եմ հետաքրքրվել, որ նման բան գոյություն ունի, թե ոչ։ Բավականին մարդկանցից եմ հարց ու փորձ արել, եւ բոլորն ասում են դա նախադեպ բան է։ Եվ այդտեղ արդեն ինձ համար ակնհայտ էր, որ լավ Թիֆլիսում, Վրաստանում, որ գնան Վրաստան խաղալու, ավելի խայտառակ պարտություն է լինելու, ոչ թե հենց դրա համար է ջեստի համար, այլ ընդհանրապես, որտեղ որ մենք իմը տպավորություն կա, որ մենք սիրում ենք պարտվելը, մենք սիրում ենք մեծ հաղթողներին, մեր մեջ չկա խանդ, մրցակցության, պայքար, ես իմ մասնագիտականից չեմ խոսում, էլի չեմ ասում բանակցային գործընթաց, պատերազմ, խաղաղություն, դիվանագիտություն, դրա մասին ամեն օր խոսում ենք։ Բայց այսինքն պետք է մեր մեջ խանդը լինի, չէ՞ որ մենք ձգտենք, ուզենանք, պայքարենք, սկռիվ տանք, գնանք, անցնենք, մրցակցության ոգի պետք է լինի։ Եվ մրցակցության ոգի ոնց կարող լինի, եթե մենք ասենք բան ենք, հայ էլի շնորհավորի վարչապետը իրանց վարչապետին։ Բայց գնա ասենք ֆուտբոլիստներին շնորհավորի ու ինչ։ Ես վստահ եմ, այդ վրացի ֆուտբոլիստներն էին ապշած էին։ Բայց լավ է տեր իր հերթին, ինչ եմ ուզում պատմեմ։ Հիմա այս խայտառակությունը դե տեսակ արդեն, ինչ հաշվով ենք պարտվել։
Վրաստանում, դե ակնհայտ էր, այսինքն այդ նկարը, որ ես տեսա, արդեն ինձ բարձ էր ինչ այնտեղ։ Բայց ուզում եմ մի բան պատմեմ։ 21 թվականն էր, Վանաձորում գործում էր շատ հաջող Լորի ակումբը, եւ Լորի ակումբը շատ եմ սիրում, շատ եմ սիրել, հետևում էինք, որպես վանաձորցի եմ ասում, հուսով եմ վանաձորցիները նաեւ հետևում են կհաստատեն, եւ մեր Վանաձորի Լորի ակումբը ուներ խնդիր, անարդար մի հատ բան էր տեղի ունեցել, այս ֆեդերացիայի ղեկավարության հետ կապված, այսօրվա գործող ֆուտբոլի ֆեդերացիայի։ Դե 21 թվականն է, ես խորհրդանում խորհրդարանական խմբակցության ղեկավար եմ, այդ ինֆորմացիան գալիս է հասնում է ինձ, եւ իմանում եմ, որ ֆուտբոլի ակումբի ղեկավարությունը այդ անարդարությունից դրդված, որ իր նկատմամբ այդ անարդարությունն անում է ֆուտբոլի ֆեդերացիայի ղեկավարությունը։ Որոշում է կայացնում, որ փակի ակումբը, որտեղ այլ տարբերակ չի տեսնում։ Մարդկանց դուխը կոտրած, ջախջախած, ճնշած, որոշում են կայացնում, որ փակեն ակումբը, եւ ես խնդրում եմ, որ այդ որոշումը այդ պահին չգործարկեն եւ սպասեն, որտեղ ես այդ խմբակցության ղեկավար եմ, վերջին հաշվով Նիկոլ Փաշինյանին անձամբ ճանաչում եմ, շփում ունեմ, ասեմ ես մի հատ խոսեմ վարչապետի հետ, փորձենք միջամտել, հասկանանք արդարության, այսինքն բան չենք ուզում էլի կողմնապահություն, այսինքն որ արդար process ապահովելու մասին է։ Հիմա դետալների մեջ չեմ մտնելու, վերջում կասեմ թե ինչու։ Զանգում եմ վարչապետին, ներկայացնում եմ, ասում եմ, էս վիճակը, եթե որևէ բան չարվեց, արդարությունը չեղավ, չապահովեց, դա այդ մարդը փակելու ակումբը, այսինքն գործարարը, որը պահում է ակումբը, փողաց ասում, փակելու ակումբը, Լորին չունենալու ակումբ, չունի հիմա ակումբ արդեն 4 տարի է։ Այդ ստադիոնը կառուցել են, բանը դե վերանորոգել, բանտից իրար ցույց են տալի, որ չկա ֆուտբոլ Լոռու մարզում։ Որ Լոռու մարզում ֆուտբոլ չկա, ոնց կարող է մեր ֆուտբոլը հաղթի ուրիշ տեղեր։ Այդ քեզ բան։ Միջայլոս կարգախոսն է բաններ։ Մի Հայաստան, մի Լոռի։ Ու ես որ մարզ գնում էի, այդ մարզի նկարի դնում գնում էի օրինակ։ Մի Հայաստան, մի Վայոց ձոր, մի Հայաստան, մի Սյունիք, մեր Լոռի ակումբի կարգախոսն է։ Հա, մի Հայաստան, մի Լոռի, մի Հայաստան, մի Լոռի, վարչապետին ասում եմ, դուք այս նման իրավիճակ է, ասում եմ, լավ, ես կետարկրվեմ, դե իմ ընկալմամբ լինում է հետևյալը, Մելիք Բեկյան Արմենին հարցնում են, ինքը իր պատմությունը իր ձևով ներկայացնում է, որ ինքն է միշտ ճիշտ, տեսնենք ինչ ա եղել, ու չի վերականգնվում արդարությունը, ակումբը փակվում է։ Ես ջղայնացած տեսանյութ եմ նկարում, եթե չեմ սխալվում ֆրակցիայի իմ աշխատասենյակից խորհրդարանական, եւ ասում եմ այդ անարդարության համար պատասխան եք տալու։ Եվ ինչի չեմ մտնում դետալների մեջ։ Ֆեդերացիայի նախագահը դատի է տալի ինձ, միշտ հիմա դատը գնում է, դատերի մեջ են, դատվում ենք իրար հետ։ Դատի է տվել ինձ ֆեդերացիայի նախագահը, ու ես դրա համար, քանի որ դատական վեճ կա բան, ինչի համար, որ ես կոպիտ ասած Լոռու մարզի ֆուտբոլի ակումբի համար բան եմ արել, էլի։ Լոռու մարզի ֆուտբոլի ակումբի թասիբին կանգնել եմ եւ ըստ էության Հայաստանի ֆուտբոլի թասիբին եմ կանգնել։ Չլինելով ես իմիջ ֆուտբոլայի մասնագետ կամ են ուժեղ են բաներից էլի, ֆուտբոլի ֆաներից։ Զուտ, որ ես ուզում եմ որ ունենանք ֆուտբոլ։ Հա, եւ դատի են տվել ինձ, այդ դատը գնում է բան այնտեղ էսա ժողովուրդ ջան։ Հիմա որ դուք ասում եք Մելիք Բեկյան Արմենը պետք է հեռանա, չգիտեմ ինչ բան, ես ուզում եմ ասել, որ այսինքն նայեք մենք ոնց ենք մտածում, որ արդարությունը պետք է լինի։ Պետք է ինչ-որ մեկը հետևա, չէ՞ այդ արդարությանը։ Բայց արդարությանը հետևողը, որ հարցնում է իր թիմակցին, ասում է ով է ճիշտ, թիմակիցն ասում է ես եմ ճիշտ։ Ես։ Ֆուտբոլ լավ է թե վատ, չէ, լավ է, ինքը իրան հավատում, բայց չգիտեմ, այդ բանում այդ ստադիոնում ինքն է, չէ՞, տեսնում ինչ իսպանականամոտ ենք մենք ապրում, բայց հետո այսինքն այս պատմությունը ինչի մասին է, նրա մասին է, որ փոխեն Մելիք Բեկյան Արմենին, ինչ ուզում անեն, հանեն, հիմա ուժեղ բան կա, որ հանեն կա, փորձեն կապիտալիզացնել, էլի, դա ինձ հետարքի չի իրան հանելու են, թե չէ։ Ես այսքան ժամանակ բան չեմ արել, այս թեմային չեմ անդրադարձել ֆուտբոլային, բայց մի բան փաստ է։ Լավ, դուք նենց արեցիք, որ փակվեց, չէ՞, Լոռի ակումբը։ Դե դուք ձեզանով մի հատ գործարար չունեիք, բա մեկի խնդրեիք ակումբ ստեղծել։ Պահել Լոռուում։ Բանիկ, 5 տարի անցել է։ Ուր եք։ Այսինքն դուք միայն քանդում եք, միայն քանդարար եք դուք։ Քանդարար։ Քանդեք միայն եղածը։ Հիմա ինձ դատի եք տվել, ակումբը փակվել է, դե վերջը ինչ եք ուզում, էլի ասենք։ Դա համար ուզում եմ ասեմ, որ ժողովուրդ ջան, հույս չունենաք, այդ Մելիք Բեկյան Արմենին հանեն Պողոսյան Պողոսին, չգիտեմ ես իմ ում դնեն, եթե
շարունակի մնալ այս մոտեցումով, այս ձևի իշխանություն, ոչ մի ոլորտում մենք հաջողություն չենք ունենալու։ Եվ մյուսը Վրաստանի հետ մրցելու իմաստով։ Ինչի դուք մտածում եք, որ Երևանի քաղաքապետարանը Թբիլիսիի քաղաքապետարանի հետ մրցակցության մեջ մտնի 6-0 չի պարտվելու, կամ 7-0 կամ 8-0, կամ որևէ այլ ծառայություն Հայաստանի Հանրապետություն։ Մի հատ բան կա, որ ասենք առաջ ենք։ Կամ մի հատ բան թող ասենք, մի հատ բայց բանը կա։ Ուղղակի ֆուտբոլը շատ երևացող է, շատ ծծուն է, էլ ինքը գնում ես նայում ես կամ հերթացով նայում ես ներվահան ես լնում, բան, դա երևում է։ Բայց մնացած ոլորտի հետ ո՞ր ոլորտում եք դուք առաջ կամ կարակ մրցեք։ Որ հետո չենք ասում, էպա ինչ որ մի հատ բան ստեղ արվում է, այնտեղ օրինակ հայտարարագրի օրինակը։ Բա ախր չէ որ Բրյուսելին էլ է նման համակարգ, նա ձեր կողքի երկրից բան է սորեք, նա ձեր կողքի երկրից, ձեր կողքի երկրի ֆուտբոլից դասեր քաղեք, նոր գնացեք Բրյուսել, հա դուք Բրյուսելի հետ ինչ կապ ունեք։ Դուք ով Բրյուսելով։ Վերջը շատ հետաքրքրական պատմություն է Լոռու ակումբի փակման, եւ ես խնդրում եմ, եթե ֆուտբոլային մասնագետներ կան, արձագանքեք։ Որևէ աշխարհում կա նախադեպ, որ երկրի գործադիր իշխանության ղեկավարը իր ազգային հավաքականի պարտությունից հետո գնա մտնի իր ազգային հավաքականին պարտության մատնած թիմի ռազդիվալկեն ու նրան շնորհավորի։ Այնտեղ իր մակարդակում գործընկերը ես ոչ մի խնդիր չեմ տեսնում, որը բացարձակապես այնտեղ թեմա չկա։ Մի հատ եթե էլի մասնագիտական կարծիքներ կուզենամ լսեմ, շնորհակալ ես քանի օր հետաքրքրվում եմ, որ նոր այս խոսքս ասեմ, էլի։ Ես կարծում եմ մենք ապրում ենք տոտալ խայտարակության ժամանակներ։ Հետաբար բան անել այնտեղ փորձել ֆուտբոլի ֆեդերացիայում ղեկավարություն փոխել, որ դրանով բան մենք ունենանք հաղթանակներ, դա աբսուրդ է, չի լինելու։ Ամբողջությամբ պետք է ռեստարտի գնալ, պետք է բոլորին փոխել։ Մենք դարել ենք մեզ հաղթողներին սիրող բան։ Այսինքն մենք չենք, ուղղակի մեր ղեկավարությունը այդ ձևի է։ Ով մեզ հաղթում է, մենք իրանց սիրում ենք։ Մենք չենք կարող ոչ մի ոլորտում հաջողություն ունենալ։ Մենք նախանձ չունենք, մեր նախանձը մեջից հանած է։ Մրցելու, մրցակցության նախանձն եմ ասում։ Որ մեկը ասենք ֆրանսերեն խոսում է, ես բայ նախանձով նայում եմ, ուզում եմ ես է ֆրանսերեն գնամ, պարապեմ, որ ես է խոսամ։ Մեր մեջից որպես ազգ, մեր մեջից դա հանում են, սպանում են մեզ։ Ոչնչացնում են մեզ, չգիտեմ ինչ ձևով բացատրեմ ասենք։ Այսքան ժամանակ խոսացել ենք մասնագիտական թեմաներով, բայց ես ուղղակի որպես մարդ եմ ասում էլի, որ ասենք փորձել եմ մի լավ բան անեմ, ասենք մի բան էլ ինձ են դատի տվել, իրանք քանդել են ակումբ, նորը չեն ստեղծել, չեն ստեղծելու, չեն անելու։ Այդ ստադիոնն էլ ընդեղ անիմաստ բրախաց է, հավայի, անիմաստ։ Խնդրում եմ տարածեք այս տեսանյութը եւ կիսվեք ձեր կարծիքներով։ Լավ մնացեք, սիրելի հայրենակիցներ։ Մի տխրեք։ Անդառնալի չի։ Մենք դատապարտված չենք, որ մեր վարչապետը լինի Նիկոլ Փաշինյանը կամ դատապարտված չենք, որ ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահը լինի, չգիտեմ ով էր, Արմեն Մելիքբեկյանը։ Բոլորին փոխելու ենք։ Աստված պահապան Հայաստանի Հանրապետության, լավ մնացեք։